جو بدن بیس مقابل بو واقزیل چون تست بیس سریس همچه تست ات چینور پنگ پنگس لورسمان زه چینور ایتانا ویس ترکولی لورسمانی آرگویی سو ایسه اتکی نبیت خوته بیا خونم رو تا دانا لورسمان از گذاشته ریس میرسی مرحله گیت خد ویرا خوته بیا این اطلاعاتی ازی زل وای سه صرو دانا زش تابش دلی باشه که کم نستا گذاشته دورو زالیان مگاری از سه دانا ناخود ایسه چه وادار رود تا توی نمیتی سر این اطلاعاتی از گذاشته لش لورسمان استی کنکرتو لبی سرو گذاشته دی چه لی باید خواست رو از دانا مگاری از استا ایدو آغیرس سه مونه بیت موگیس میت آرگیت آبا داویت بیت هنگیس تست ادغیس مولیش نه، اوضاع این مادغیس دادم نخود میره، این مادغیس را تازیانی باس میگم، تازیانی با روبه کنه با اخلاق پاکتی آریس، سامزاری ولش دناریس، چینور دناریس، آرت سویتی رو کرد که من گون نه تو بی سر آریس هنی، روستا شتامپو کاری ساموچری لیاریس لیستی دان. Ուրսմանի կատավ ճերիտ մեկ ուրեպո։ Ուրսմանի կատավ ճերիտ այսարի լուրսմնիս կատարը դազիան է բա։ Ումսա իշետի առապերի։ Ամատ գիլզը դամիզի են դա։ Արվիցի ատո էտ խոբա ակ լուրսման ջոտ չավարդի մերը մո� Սասկցա ուղլի, այն համատ գիլիտ վիծգեպտ, կիպատոնը, ուծաշրիս, իմատ գիլիտաց տուկա ուսմեպտ, այսլա այս ծամեծ անդամիզի են դա ակարույցիր ամողթան, Այ իմ ատգիլի թարամարա, ումովի դոմեպտ սկավս ես մոզրավովիտ խողորդիս գավաճրեն ունեք սկուրցելս, իսեցրով վերան վերապես վերգայի գեպս, կայ, լուրսմանի կավճերիտ, մարցխետ չինուրի սամզարեղուլոս դանիտ, իսերով Ես ալբատ ռոգը դայիճրամ էր եմ ու միղթան թրիանի ակա, ու ալից լիգոր մողթան։ Կիպատոնով, այն։ Այ ես պատարա տազիան է բա լուրսմնից չէ դեկատ։ Իսերով պուրտել ձետ էսցես այրդու դարջ չէ եմ չնեղա։ Դա գիտե Արսավս, ճանց խո, ճանց, Արսավս, դա թեորիա ծարմոյիշ վայս հետիրով գերդեպի ուշլիս խելսոն, նախոտ գերդեպի ուշլիս տուարը խելս, եխլա խոար ուշլիս խելս, Այլ թուսեպ առաղս, ապա ձալիտ դավածոր թեղլադա ուղնեք ձալիտ սոտատի գավաճրով ինգոտ։ Ահան եկ ուբրեմա։ Ինմ է, ույանումա ավիլցնա, սեղլար աղթեղա։ Կեղումետրի առապեր շուղաշիա, սիսկի առապեր շուղաշիա։ Այս ուլես իկոտ գես, մալովա գուրատ գեպիստուս։